ստացած աշխատանքներ 2016 թվականին ընդհանրապես իրականացրել ենք, նախապատրաստել ենք դաշտը եւ ակնկալում ենք, որ 2017 թվականի համտնտեսական աճը, համտնտեսական ակտիվության բոլոր ցուցանիշները, այդ թվում արդյունաբերության եւ արտաման ողջ աճը։ Պարզ է նշանակվեց այդ տարի, որ Հայաստանի տնտեսության վիճակը շատ ծանր է։ Արդեն մի քանի ամիս է Կարեն Կարապետյանը ղեկավարում է 4 եւ այս առումով փոփոխություն եղել է, հիմա էլ է շատ ծանր վիճակը, ծանր է։ Եթե փոփոխություն կա, որ ոլորտը։ Դուք ինչ եք ասում, պարոն Խնդիրը կանում է հետևյալով։ Մենք վերանայցինք տնտեսական զարգացման մոտ էլ եւ հիմնական շեշտադրումը մենք դնում ենք արդեն, որպեսզի մեր տնտեսությունը զարգանա առաջացնում։ Այսինքն ելնելով Հայաստանի փոքր լինելու փոքր տնտեսության առաջադրումներ, մենք հիմնական շեշտադրումը դնում ենք, որ որ տնտեսությունը պետք է զարգանա ինքնի հաշիվ առաջացնում։ Շատ ծանր է, ծանր է, ինչի՞ է։ Ապան նախարարը ընդունություններ են արձակ։ Ես 2016 թվականի ընդունված եմ, ես 2017 թվականի ընդունված եմ։ Ապան նախարարը մի վարկյան։